Բարև ձեզ, եւ եմ վերել քաղաքաշարն է։ Որպես կանոն հյուրի հետ զրուցելուց առաջ ամենայն դեպս ուրվագծում ենք այն սցենարը, թե ինչ հարց ենք քննարկելու, որովհետեւ ասել եմ վերել քաղաքաշարը դա ժամանցային չի, իրադարձային չի, մարդկանց զբաղեցնելու տես նպատակ ձգտումներ չունենք, որ հա ասենք, տեսեք ինչ սենսացիոն հարց քննեցինք։ Մենք նպատակ ունենք մարդկանց հետ միասին այդ մտածել կարողացող շերտի հետ մտածենք այս մեր երկրի խնդիրների շուրջ, ու որպես կանոն ասենք, ես հյուրին, որ հրավիրում եմ, նախ տեղյակեմ ինքը ինչ ինֆորմացիաների հետ իրապետում, եւ մշակում ենք սենար, որպեսզի արդյունավետ կերպով այդ կես ժամը կամ 40 րոպեն մենք ինչ-որ բան տանք լսարանին։ Այս անգամ հյուրի հետ ընդհանրապես չեմ քննել այդ թեման, հատկապես որ միասին էլ, ասենք, իր մեքենայով եկել ենք այստեղ, ճանապարհին ինքը ինձ հարցրեց ինչից են խոսելու, ասի արի չխոսանք այդ մասին, էլի հաղորդումը կսկսվի եւ կտեսնենք ինչից են խոսում։ Իսկ ինչու այդպես արեցի, որովհետեւ իմ հյուրը իմ կարծիքով մի քիչ ոչ ստանդարտ մարդ է, շատերը ճանաչում եք, ինքը իրեն կոչում է սրբազնագետ Ռաֆիկ Բարոյան։ Ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում։ Նախ սրբազնագետ, մեր լսարանին պարզաբանեք ինչ է նշանակում դա։ Այ իրականությունը, այսպես կոչված օկուլտ գիտելիքին, օկուլտ միջազգային առումով կամ գաղտնի ուսմունք հայերեն թարգմանում են, կամ թաքնագիտություն, Տետեյանը թարգմանել է թաքնագիտություն, արդեն օկուլտիզմը կարծեմ ասեցի, այդ բարերի համարժեքը հայոց լեզվում չկա։ Ինչ պատճառով չկա, նախ ասեմ, որ հայոց լեզուն այն աստվածների լեզուն է, ովքեր այստեղ մարդկանց հետ միասին ապրել են, եւ մեր հայերից մեզնից շատեր այդ լեզուն ուղակի խոսում են, չգիտեն ինչ են խոսում, բայց դա այլ թեմա է, այսօր դրան ձեր չտանք։ Ես ստիպված եղա երկար մտածելուց հետո հայոց լեզու մուտք բացել սրբազնագիտություն բառի համար, որ այն ժամանակ էր, երբ որ հանձնարա ինքս ինձ համար թարգմանել Հերմես Եռամեծի «Իզումրուդնայա սկրիժալ» կոչվող գիրքը ռուսերենից հայերեն, եւ երկար մտածում էի, ես ինչպես թարգմանեմ «սկրիժալ» բառը։ Գործածելու համար պիտանի իմաստի տեսակետից բառերից ոչ մեկը իմաստային առումով որպես թարգմանական բառ չէր բռնում դրա հետ, եւ երկար գլուխ ցավացնելուց հետո որոշեցի, որ իսկ ինչ կլինի, որ մենք մեր լեզվի կանոններից ելնելով ստեղծենք բառ, եւ ստեղծեցինք, ասենք, սրբազնագետ կամ սրբազնագիտություն բառը, որտեղ սուրբ բառը, որը հայոց լեզվում սարսափելի հոգևոր զետ, հոգևորականների բերանից շնչող, արտահայտվող բառի ստատուս են տվել, դա իրականում բնավել այդ ստատուսը չունի։ Սուրբ հայոց լեզվում նշանակում է մաքուր, ըստ որում այնպիսի մաքուր, որը երբեք չի կեղտոտվում, այսինքն երբեք արժե զրկության պրոցեսի մեջ չի մտնում։ Այդ տեսակետից սրբազնագետ կամ գիտելիքի այն մակարդակը, որը երբեք չի ապականվում, չի կեղտոտվում, եւ ճիշտ է բոլոր դարերի համար, եւ ճիշտ է բոլոր սերունդների համար, այդ պատճառով ասենք սրբազնագետ բառը, ես ինձ չեմ վերապահում, տեսեք ես ով եմ, շատ նույնպեսի կաշի ոսկոր եմ, եւ անկեղծ ասած լավ հաց ուտելուց 5 ժամ հետո ես էլ եմ գնում զուգարան, ինչպես բոլորը։ Ասեմ, որ ձեր այդ բառը սրբազնագետ, ես երևի առաջիններից եմ, որ հրապարակային օգտագործել եմ Մեգիրը Վիպակիս մասին, եւ կարծեմ գրքում է գրված, եւ միշտ ասում եմ սրբազնագիտական վիպակ է։ Հիմա նաեւ թագնագետ Հոմանիշը ուներ, ես այսպեսի մի դրվագ եմ հիշում, Ալեքսանդր Մակեդոնացին, որ գնում էր Հնդկաստանների ճանապարհներին, իմանում է, որ Արիստոտել ինչ-որ մի դիրք է հրատարակել, իրոսոցիչ, եւ այնտեղ որոշ բաներ է հանրայնացրել, եւ Ալեքսանդրը զայրացել էր, ախր դա չէր կարելի հրապարակել, դա ամեն մարդու բան չէ, եւ այն աստիճան է զայրանում, որ ընկերներին ասում են վերադարձա պատժելու եմ դրա համար, ինչ նշանակում, ինչու են թակում պախում, եթե թակուն են պահում, եթե կա թաքնագիտություն Հոմանիշել, ինչ են թակում պահում, ումից։ Մի քիչ մտածեմ։ Բարի, ես կարամ ուրիշ գործով զբաղվեմ։ Չէ,
մի քիչ ուղղակի որ կարճ խոսեմ, թե չէ որ չմտածեմ, պետք է երկար խոսեմ, չեմ ուզում երկար։ Հա, կա, այս պետք Մարքսը կարծեմ գրում է, ասում է կներես, ժամանակ քիչ ունեի, երկար գրեցի։ Ճիշտ է ասել ընդհանուր առմամբ։ Էդ մի տեղ է։ Որպեսի հասկանալի պատասխան կարողանամ ձևակերպել, պիտի հետ գնանք մտածենք, ինչպիսի հասարակություն ունենք մենք ապրում։ Երբ է ստեղծվել այդ հասարակական սիստեմը, որին հիմա մենք օրինակ ասում ենք կապիտալիզմ։ Եվ համարում ենք ամենազարգացածը, համարում ենք ամենա դաշնակուտը։ Ուրեմն հասարակական սիստեմը չի փոխվում, փոխվում է անվանումը, բայց ընդհանուր առմամբ մարդկության առեսորը ստեղծած բոլոր հասարակական սիստեմները, անունները տամ համայնական հասարակարգը չենք հաշվում, դա այլ սիստեմա, ստրկատիրություն, ֆեոդալիզմ, կապիտալիզմ, ես ինչի գաղութատիրություն, ինչ անուն ուզում եք տվեք, ինչ ուզում եք արեք, մենք ապրում ենք այսպես կոչված սերուցքը ամբողային, ստիպված եմ այս բառը գործածեմ, ուղղակի չգիտեմ ուրիշ ինչ բառ ասեմ, սերուցքը ամբողային հասարակությունում։ Այսինքն մի քիչ սերուց կա, կա սերուցք, որը իր ձեռքն է վերցնում բոլոր հարստությունները, որը տվյալ հասարակական սիստեմը կարող է տալ մարդուն, այդ հարստությունները պահպանելու, այդ հարստությունները շատացնելու եւ պահպանելու համար ստեղծում է հասարակական այնպիսի համակարգ, որտեղ ինքը լինում է բոլոր տեսակի օրենքներից դուրս, մնացած բոլոր օրենքները ամբողի համար են, եւ այդ ամբողին հիմա դժվար է ամբողին կառավարել, ղեկավարել, ամբողին դեարի ղեկավարի կառավարի, դրա համար ի՞նչ է արվում, ստեղծվում են կազմակերպություններ, հասկանում ես, ամբողի մեջ անհատը դեմք չունի, նա ոչինչ է, նա իրանից զրոյ է ներկայացնում, եւ այդ ամբողին կարելի է ոչնչացնել միլիոններով, ոչ մի պատասխանատվություն չկրել, ես հիմա հենց այնց արտահայտություն չեմ անում, շուտ գանք նայենք մարդկության պատմությանը, բոլոր մեծագույն հանցագործներին, որոնք իրանք իրանց անվանում են քաղաքական գործիչներ, կարող են 100,000-ներով մարդ ոչնչացնել, միլիոններով, նրանք հանցագործ չեն, իսկ հիմի բարոյան Ռաֆիկը, եթե դուրս գա եւ ինչ-որ մեկի դանակը փորը մտցնի, նա հանցագործ է եւ պետքա բանտ նստի։ Դրվակ հիշեցնեմ, ես Բոնապարտը Եվրոպաներում ինչ որ այդ իր հետ վերելքի շրջանում ինչ որ մեկ է զրուցում է Ֆրանսիայից դուրս, ասում են, բայց դա որ անեք միլիոն, միլիոնավոր մարդիկ մերն Բոնապարտը ասում է միլիոն մարդ ինչա որ հասկանում եք իր համար որ ինչ որ նպատակներ ունի, բայց ի՞նչ միլիոն ինչա որ, բայց եթե հանկարծ մեկին մի հատ վնաստաս, հիմա այս տեսակետից որպեսի ամբողը կառավարելին լինի, ստեղծվում են կազմակերպություններ, անհատ մարդը որոշակի կազմակերպության ներսում ձերքաբերում որոշակի անելիք, հակառակ դեպքում նա այդ կազմակերպությունում անելու ոչինչ չունի, բայց եթե կազմակերպության անդամ է, նա անելիք ունի, նա այդ անելիքով ինքն իր համար ստեղծում է որոշակի ինչ որ պատվանդան, ինչ որ աթոռ, ինչ որ բարձրունք, չգիտեմ ինչ, որով նա դրսևորում է ինքնացույց, ես սա եմ, ես ով եմ, ես կոշկակար եմ, ես ով եմ, ինչ որ պղնձագործ եմ, ես մարդասպան եմ, ես լիրփ եմ, ես, դրանք բոլորը կազմակերպություններ են։ Հասկանում եք, կազմակերպությունը հեշտ է ղեկավարել, ինչ առումով, կազմակերպության առաջ դու միշտ էլ կարող ես դնես խնդիր, այդ խնդրի լուծման շրջանակներում այդ կազմակերպության ցանկացած անհատը փորձում է դառնալ անհատականություն։ Եթե կազմակերպությունը քեզ դուր չի գալի, ինչ մի դժվար է այդ կազմակերպությունը ոչնչացնել։ Այսինքն այդ կազմակերպությունը ստեղծում է ամբողջ զբաղվի միայն դրա համար, որպեսզի ամբողջը կառավարելի լինի, հենց որ անհրաժեշտ է, որ պետքա նորից ամբողջ հայտնվում է ինչ որ մեկը, քանդում է հետեղած, չի քանդում, նա ուղղակի ասենք բերեմ ամենավերջի օրինակը, ուսին կապում է պայուսակ, դուրս է գալի Լենինականից, որ գա Երևան, եւ դառնում է ով, մեր վարչապետը, ես չգիտեմ այս տեխնոլոգիան, որ ասենք կիրառվեց այդտեղ որևէ բանով տարբերվում է, ասենք Կիևյան ապրիլ այդ 14 թվի այդ մայդանային տեխնոլոգիայից կամ մի ցանկացած այլ տեխնոլոգիայից այլ երկրում։ Պարոն Բալոյան, ես 2007-ին մի գիրք եմ հրատարակել, կոչվում է Կոնսերվատիվ ապահովություն, գրքի մեջ ներկայացնում է այդ տեխնոլոգիան, ինչ որ ասել են, դա 90%-ը, որը կիրառվել է 1930 թվի։ Ամեն ինչը չկա։ Հա, բայց
Ես ճիշտ ասած միշտ հիացած եմ եղել ջահել վախտը Սենեկայով, հայտնի փիլիսոփայի հռոմեական շրջանի, մի արտահայտության համար ոչ մի նոր բան չկա այս լուսնի տակ։ Եվ սարսափելի հիասթափվել եմ այդ նույն Սենեկայից, երբ որ ծանոթացա շումերական վավերագրերին, իդեպ ռուսերեն լեզվով եմ ծանոթացել, եւ շումերական արտահայտություն, եւ այդ օրվանից հետո, այսինքն երբ որ այն աստվածը Հովաննես կոչվող իրանց սեպագրային սիստեմում երկերուսերեն Օաննեսա գրած, բայց դա հայերեն Հովաննեսն է, Նիկուդանիձեն իշտ է։ Եվ այդ օրվանից երբ որ նա մարդկանց ուսուցանեց ամեն բան ինչ որ պետք էր, ոչ մի նոր բան չկա այս լուսնի տակ։ Ու ես ներվայնացա, արա Սենեկա, ինչ կլեր, կսատկեիր, որ գրեիր, որ ես այս արտահայտության ոչ թե հեղինակն եմ, կարդացել եմ, այլ օգտագործողն եմ, որը ստեղծելա այս կամ այն մարդկանց ժողովը։ Բայց պարոն Բարոյան, չի բացառվում, որ ինքը տեղյակ չլինի այդ միտքի իրեն գա։ Ես իմ օրինակից ասեմ, ես իմ երկու գրքերի մեջ մի հատ միտք ունեմ, չասեմ ինչ թեմայով է, ու ես իսկ լավ եմ զգում, որ այդ միտքին ես եկել եմ, հետո Պլատոնի մոտ տեսա։ Հասկանում եք, ու տխրեցի գրողը, դա ինչ է նշանակում շուտ ծնվել։ Ես ինքս է եկել այդ հետևության, նույնիսկ Սենեկան էլ կարող է գա նույն մտքին, հետո պարզվի Շումերում մի հոգի էլ եկել այդ մտքին։ Դուք լավ գիտեք, որ այդ մտքերը ոթում սավառնում են, դու կարող բռնես գա քո գլխիդ մտնի, էլի։ Ես ճիշտ ասած համաձայն եմ, դա իսկապես հնարավոր տարբերակ աշխատելու, բայց մի տխուր բան կա, հռոմեացիները ոչինչ չեն ստեղծել։ Ну, չէ, ինչ որ համենայն դեպս պետություն կառավարելու ինչ որ բան ստեղծել է։ Գուցե դա իրենցը չէ։ Տեսել են միտեղ լավ բան կա վերցրել բերել են, բան չունեմ ասելու, բայց պրակտիկայում գոնե կիրառեցին դա, եկեք ընդունեն։ Լավ, ամբողջին կառավարել հենց շատ ինուն ձև է ինքդեն։ Ես բան չունեմ ասելու, բայց դառնակ որ դե որ ձերից ես բռնաստանում ես, մտնենք կառավարման համակարգ։ Մտնենք։ Հռոմեական պետությունը հայտնի է որպես դեմոկրատիայի ապրոտ, ասենք ասեմ, այդ քվեարկություններ, չէ՞ քվեարտակուստը նայեմ, քվեարկություններ, սենատ, որը կոլեգիալ վճիռա կայացնում, ոչինչ, որ սենատորները սերուցքն են, ջհանդամ, բայց սենատորները ընտրուի չէին։ Նրանց նշանակում էին։ Մի վարքան։ Պես ասեմ, ընտրուի պաշտոններ կային։ Դե ես չուզեցի այդ կողանալ, մի ընտրովի էր, ոնց ասեմ, հարցը քննարկվում էր կոլեգիալ, ովքեր են համաձայն, բոլորս համաձայն ենք, բայց քանի որ ես Բրեժնևն եմ, согласնի եմ, ով կարա ասի согласնի չի եմ։ Կկարա իհարկե, բայց դիցալից դուրս կգա, ուրիշտեղ կգնա։ Հիմա այս տեսակետից ի՞նչ պատահեց, որ հռոմեական դեմոկրատական կառավարման համակարգը ստեղծեց կայսր, ստեղծեց կայսրություն, ստեղծեց լավ Հուլիոս Կեսար։ Որտեվ ես շատ ուսումնասիրել եմ, խնդիրներ են առաջանում, չեն կարողանում լուծել, ինչ որ փլվում է այդ հանրապետությունը եւ հանրապետության ավերակների վրա բռնապետությունը ստեղծում։ Չէ, կայսրությունը չի կարելի անվանել բռնապետություն։ Չէ, ես համեմատած, ես դեմ չեմ բան չեմ ասելու, բայց հասկանում եք, կոլեգիալ կառավարման համակարգում բերեմ Ստալինի մի արտահայտությունը, այդ մարդու նկատմամբ ինչքան ծանոթանում եմ, ըստ որում կարդում եմ իր այսը կամերը, ես հիացմունքով եմ լցվում ազնորեն ասեմ, ինչ ուզում ասել լին իր մասին Ստալինի արտահայտությունը, ցանկացած պրոբլեմ երկրի առաջ կանգնած ունի ազգանուն, հայրանուն եւ անուն, ինչ որ մեկն ասել։ Ես իհարկե ասում, ես հիացմունքով եմ լսում, այսինքն կա մարդ, ես արի հլստեղ, դու էի, ես ինչ ես անում, սենատը կարա նրան կանչի ասի ես ինչ ես անում, այնտեղ կոլեգիալ կառավարման համակարգ է, նա այնտեղ ունի կողմնակիցներ եւ ունի հակառակորդներ, այսինքն համակարգը, իսկ եթե մի հոգի է, որը կայսրա, որը Հուլիոս Կեսարա, Հուլիոս Կեսարը կարա ասի, արա արծրուն, հլարիստե է, ես ինչ եմ լսում, խնդիրը ինչպես կլուծվի, թողնում եմ Արծրունին եւ Հուլիոս Կեսարին, բայց որ խնդիրը կլուծվի, վստահեցնում եմ, որ կլուծվի սենատային համակարգում, ոչ մի խնդիր երբեք չի լուծվի, որովհետեւ կոլեգիալ կառավարման համակարգում գտնել թե ով է մեղավոր ինչ որ բանի համար, այդ նույննա թե
պեսոկը որ խառնել ես չային, փորես մանգալ, թե ընդե որդ է այդ նշուրը, դե գտի։ Հիմա մենք անցնենք սենատային կառավարման համակարգի։ Ես մենք սենատային չենք, մենք ամենաապուշ կառավարման համակարգում ենք, որը կոչվում է դեմոկրատիա։ Ну դեմոկրատիայի կա նախագահական, չէ, թող չխապեն, թող չխապեն։ Ինչ նախագահական, ինչ վարչապետական, ինչ էսական, ինչ ենական, դա ամբողջին խփլաստորելու համար է։ Որպես որոշակի կազմակերպական առումներով անհատականություն դրսևորելու շանսյանի թե ունես, սուտա։ Մնացած բոլորը սերուցքից դուրս ստրուկներ են։ Եվ այդ ստրեկական աշխատանքը հիմա Հայաստանում շատ-շատերն են տեսնում։ Դու չես կարող թողնել գնալ ինչ որտեղ։ Դու չես կարող ոդքիդ վրա կանգնած, դու չես կարող, իսկ ի՞նչ է դա նշանակում։ Ինչ դեմոկրատիայի մասին է խոսքը։ Ավելի ճիշտ դեմոկրատիան կա, բայց ում համար։ Էդ էլ դնենք մի կողմ, ում համար որ է, լսողը թող ինքը գլուխ ցավացնի, տենա ում համար է։ Բայց նույնիսկ էդ չեմ ուզում ասեմ։ Դեմոկրատիա բառը, որը հունարեն է, ի դեպ չմոռանամ ասելու, փորձենք հայոց լեզվի մակարդակին տեղափոխել, տեսնենք իրանից ինչ է ներկայացնում։ Դեմոս ժողովուրդ, ճիշտ է, եթե ես ճիշտ գիտեմ։ Կրատերը դա հրաբուխի խառնարանն է, որը առաջանում է, երբ որ այդ ժայռը սարը, ինչ որ որ այա լերը հրաբուխա ժայթքում, այդ ժայթքածը դուրս է գալի, գնում է ինչ որ լավայի նման հոսում աչուձախ, ընդեղ մնում է կրատեր, որը ահռելի փոս է։ Ճիշտ է։ Ես ուրիշ ձև եմ լսել։ Չէ, բայց ուժը նշանակում կարծեմ։ Ոյ, դավայթե, պետք չի, դեմոկրատիան հոյակապ բառը հայոց լեզվով բացատրելու դեպքում։ Այսինքն ժողովուրդ, որը այս սենց փոսի մեջ հանգած, ըստ որում այդ փոսը ընդունում է որպես իրան երկիր։ Մի ուրիշ հերո գնամ, չգնամ ուրիշ։ Փոսը անընդհատ խորացնում է։ Իհարկե։ Իհարկե։ Իքայլերով Ժվանեցկի ազգանունը, եթե ինչ որ բան ասում է Ժվանեցկին արտահայտություն ապյատտակի, դե լավ տղայա, բայց դե եվրեի այլի։ Ինչ է ասում։ Օ, նականեց վիդեն свет в конце туннеля. Но сука, этот тоннель не кончается никак. Գնամ գնամ։ Ինչով կրատերը չի։ Այո, свет в конце туннеля, բայց իրանք չգիտես ինչի վկանցեում են։ Իսկ մենք հայտ թունելով գնում ենք, չենք վերջում, չի՞։ Մեկեք միասին։ Պարոն Բարոյան, եթե դուք 70% քվեով աջակցություն ունենայիք, ձեզ վատ կզգայիք մեր իրականության մեջ։ Ինչքան վատ կզգայիք։ Քվե ինչի համար ունենայիք։ Ինչո՞ւ բարեք ասա 70% ժողովրդի ասել, այո, այո, Բարոյան, ճիշտ է ասում։ Ո՞նց կզգայիք ձեզ։ Էս մեր ժողովուրդը էլի այսօրվա։ Ձեզ ըմբռնես 900,000 մարդ։ 70% 900,000 մարդ, հա՞։ Քվեարկողների այդքան է եղել, հա, 18 թվական ընտրություններում։ 900,000 մարդ ըմբռնել, այո, ես հասկացա, պարոն Բարոյանին, նայե մեր բրիգիչը։ 900,000 մարդ, եթե ընկալ էր, ինչ կանեի դուք ձեզ։ Ես կկանգնեի, կհավաքեի այդ 900,000 մարդուն և կասեի, ես երկրում հայտարարում եմ արտակարգ դրություն։ Բանակը, ոստիկանությունը, մնացած բոլոր բաները ենթակա են միայն իմ հրամաններին, այն ովքեր որ մինիստրներ են կամ ինչ որ բաներ են, միայն իմ ասածով են շարժվելու, ինքնուրույն վճիր կայացնելու իրավունք չունեն։ Ինչ է անում, այդ նույն բան անում է, առաջին մասը անում է, ես գիտեմ որ երկրորդ մասը էլ է կասելու։ Շարունակեք, լավ։ Չի անում։ Առաջին մասը անում է, ու մեր մոտ միշտ այդպես է եղել, այս 30 տարվա մեջ ունենել ենք դեմոկրատիա, նախագահական, միշտ գալիս է մի հոգի, այն համակարգը ցույց գալիս մտնում է թևի տակը, ես առաջի գայում մի հատ հաղորդում նվիրելու եմ դրան, որ մենք համակարգեր չունենք պետական, մի հոգի է, որը կեսար չի, հասկանում եք, 4 հոգի ունեցել եք, ոչ մի կեսարը չէ, որ ասի ես այս երկիրը տանում եմ այսինչ տեղը, ոչ թե ես եմ գնում իմ մտերիմներով, այն մոտ դժբախտաբար այդպես էլ շատ մեր մոտ էս սրճարանային զրույց է, պարոն Բալյան, այսպես չեմ ուզում այդ հատուկ խորանանք, էլի աչի ձախից խոսում ինչպես սրճարան մի թեթև հետագայում խորանանք, էլի իսկ եթե խորացանք ինչ ալնելու, այստեղ խնդիրը ի՞նչ է, հասկանում եք, գլոբալ հարցերի պատասխան մարդկությունը չունի, այսպես այն հարցերի, որոնք արմատական նշանակություն ունեն եւ որոնք չգիտես ինչի տարել խցկել են փիլիսոփայություն կոչվող դրանով գիտություն ասում, ես չեմ հասկանում, որտեղ ինչ ասես կարա սապացուցես ու ոչ մի բան կիրառելի չի կյանքում։
Ինչա, դա պետք է համարել, հիմա էլ համարեն գիտության բնագավառ։ Ինչա կարոչարկում։ Ես առաջարկում եմ փիլիսոփայությունը գիտություն չի։ Վերացնելա պետք։ Չեմ հետնում հին աշխարհի փիլիսոփան, հիմիկվա փիլիսոփան, ես չգիտեմ ոնց հասկանում եք, հին աշխարհի փիլիսոփան տիրապետել է հին աշխարհում գոյություն ունեցող գիտության բոլոր ճյուղերի, բոլոր նվաճումների։ Նա սրբազնագետ է եղել։ Համարին, որ սրբազնագետ է եղել, չգիտեմ, այդ կարելի է կիրառել թե չէ։ Բայց ես մենակ մի օրինակ կարամ բերեմ, որ այն հարցերի, որոնց պատասխանները ես որոնել եմ, մի մասը գտել եմ, մի մասը չեմ գտել, եթե ես գիտության մի ուղղությամբ գնայի դեպի այդ հարցերը, դրանց պատասխանները երբեք չէի գտնի։ Իսկ եթե գտնեի էլ, ապա դա կլներ միակողմանի ուղղվածություն ունեցող բան, այսինքն սուտ թերի։ Սուտ, սուտ, եթե թերին լիներ ջահանդամ, թերին լիներ, թերին գոնե ինչ-որ ճշմարտություն մեջ է գրվում։ Ոչ, ես գնում եմ դեպի աջ, իսկ խոսում եմ աջ ու ձախ կողմերի ինչ-որ բան, հոպ, քո ընդե ձախ կողմ դու ընդհանրապես չունես, դու գոնե ասա, որ ախպեր, այսքանում ստեղից մինչև ստեղը, այտենց չեն անում։ Բայց այդ չեմ, գլոբալ հարց, ինչի համար է ստեղծվել մարդկությունը վաբշե, որ ինչ լնի։ Դե որպեսի դա իմանաս, իմանաս ով է ստեղծել, գնա սիրունել հարցնես։ Հիմա ես ոնց ասեմ, որ ովի հարցը մարդկությունը տարբեր ձևերով ա լուծել, մինչև հիմա լուծում ա, բայց անկեղծ ասած, որտեղ ոչ մի անգամ լուծելուց առաջ գոնե մի քիչ լուծողական չի խմում, չի կարողանում լուծի այդ խնդիրները, երբեք չի լուծելու, իր թափան փսորից ավել չի կարող ոչինչ անի դուրս։ Դե հետագայում կարողանա։ Հետագան դե մենք հստեղ ենք էլ, իսկ դեսի սիճած։ Դե ել չեմ խոսում, որ լիքը բաներում խաբվածությունն ուղակի կատաստրոֆիկա ինչ տեսակետից։ Հիմա տեսեք, մենք մարդկության խնդիրը թողնում եմ հլմի կողմ, ինչի համար է ստեղծվել բան։ Վերջում գալու ենք մեր ազգի խնդիրներին, պատրաստ եղեք հոգեպես։ Բայց մեր ազգը ամեն բանի արմատն է։ Դե հա, մի քիչ հիմա կամ ասես, այդ դրանից ոչ մի տեղ ոչ ոք չի փախչի, այն որ մեզ ամեն բան անում են, որ 10-րդ պլանն էլ գցեն, ամեն բան տապորած է հայոց պատմությունից։ Դրա համար ասել եմ, հիմա էլ եմ ասում, ես մինչև չգրեմ Աստվածաշունչը, ինչպիսի գրքերից է արտագրված, ես չեմ ասում, որ կարող եք դա անել, դա իսկ այն գրքերը, որից արտագրված է, կան։ Իհարկե, իհարկե, այն էլ ոնց կան։ Չեն ոչնչացել։ Մի ոչնչացվել է, ինչը որ կա, բայց գոնե հիշատակությունը կա, որ ասենց գիրք, որի տեքստը եղել է այսպեսի։ Օրինակ, ես էլ եմ հանդիպել։ Ինչի՞ որ Արծում ջան լիքնա։ Նոյի նախատիպը մի քանի հատ։ Ոնց Նոյը հələ դնենք մի կողմ։ Աստվածաշնչյան Մովսեսի կենսագրությունը աջին կադնամու կոպիայա Սարգոն 5 ակադական թակավորի կենսագրությունից։ Ըստ որում, եթե ճիշտ եմ հասկացել, այդ Սարգոն 5-ի մայրը, քանի որ լեռներից է իջել, չած, ուրեմն հայ է, որտեղ այդ ժամանակ այլ ազգություն լեռներում, շումերներից բացի լեռներում ապրող չկար մեզնից բացի։ Գոնե կարծում եմ, որ զանազան ինչ որ Ֆրանսիա, Անգլիական մտեք չեն վիճի, էլի։ Նրանք այդ ժամանակ ծառեր վրա։ Դե ինչ ասեմ։ Այ այդ ինչ վիճակում է մարդը, եթե պետք է աշխատի կամ ինչ-որ բան անի, կազմակերպության անդամ է, պետք է իրան ցուցադրի։ Չէ որ մենք ինչ-որ բան եթե անենք, կարող ենք անել միայն այսօր, այսինքն ռեալ գործնեություն ծավալել, ֆիզիկական աշխարհում բռնել այս բաժակը, տեղափոխել աջի ձախ, կարող ենք անել այսօր։ Հիմա ասենք թե այստեղ է, ես անընդհատ մտածում եմ այդ բաժակի մասին, որը երեք ստեղ էր, չեմ տեղափոխի, ես երեքվա մեջ, որ ինձ սատկացնեմ մորթեմ, կարալու եմ սաստից, թե կուզ սենց անեմ, չիլն եմ, դու կարող եք ասել ինչ է պետք, միրոպե, միրոպե, կարող է դնում է, կարող ան հաշիվ չի, ինչ եմ ասում հաշիվ չէ, կարող այով ինչ նախադասություն ձևակերպես, նախ լուծումը կա, որը սուտ է, բայց քեզ հանգստացնում է, հիմա, ես դա կարող եմ անել միայն այսօր, ճիշտ է, բաժակը տեղափոխ, այսօր, խմեմ, երեկ ես կարամ ես բաժակից բան խմեմ, էկուցը որ դեռ չի եկել, կարամ էկուց, ես այսօր ես բաժակից էկուցվա մեջ ջուր խմեմ։ Ուր եք տանում ձեր մտքերը։ Ուր եմ տանում, եթե մենք գործնեություն ծավալել, կոնկրետ ինչ որ բան ստեղծել, արարել, կարող ենք միայն այսօր, որ ջահանդամի համար ենք առավոտից իրիկուն գտնվում երեկվա մեջ, չարած գործերը մեյդան հանելով, որտեղ ոչինչ փոխել չենք կարա, կամ էլ անընդհատ գլուխներս ուռացնում, թե էկուց ինչ ենք անելու, երբ որ էկուցը ինչ էլ մեջ ճղել ուլնենք, մինչև չդառնա այսօր, ոչինչ էլ չենք անելու։ Արդյունքում ինչ հաստացվում, փոխանակ այսօր զբաղվենք գործով, որը մեզ անհրաժեշտ է անել,
Արա, երեկ ես հետ ինչ եմ արել։ Արա, եկուց հետ ինչ եմ անելու։ Շանքա քեզ անելու, ոչ մի բան էլ չես անելու։ Այսօր արա, այսօր քոնը, այսօրնա։ Ըս ձես իսի չաս։ Լավ, հիմի առանձին մարդու հարցով գուցե թե ըմբռնելիա, իսկ ազգի ինչ անի։ Նու ազգը դու էլ հասկանում ես, որ նենց չակերտներում ենք ասում, ազգը չկա ստեղ էլի։ Ազգը կարող է երեկամ, որպես հանրություն, հա էլի, ինչ են կանում, ուր են գնում, ով ենք, ինչ է լինելու մեր վերջը, եթե սենց մնանք։ Վերջ հայությունը չունի, այդ ճար չկա, որտեվ եթե ունենար, մինչև հիմա պետք ունենար։ Այդպես պետք չասենք էլի, այտենց որ ասում եք մարդիկ վստահանում են, աշխարհը փուգա մենք ամենանք։ Կարող է այտենց դուք էլ չլինեք, եթե այտենց խելքին մնաք։ Ամենացնցող տեսարանը, աշխարհը չի կարող փուլ գալ։ Հիմա ասեմ ինչի չի կարող, ովքեր են այդ կարգի տեսությունները հրապարակ անում։ Ովքեր են շահագրգռված, որ այդ կարգի տեսություններ, որտեղ դու այսօր ոչինչ չես անում, գտնվում ես երեկվա մեջ, կամ էլ անընդհատ եկուցվա մեջ, իսկ իրանք գտնվում են այսօրվա մեջ։ Լավ, ընկեր, ինչա դրա ազգանունը այդ Ալեքսանյան։ Հարուստ մարդ է, ճիշտ է, նու գոնե իմ ու քո համեմատ, ասենք հարուստ մարդ է։ Գիտես ինչով է հարուստ։ Նա իր ասիթիներում տոպրակը, որի մեջ պետք է դնեն իր խանութից առած ինչ որ բանը, ին վրա վաճառում է 10 դրամով։ Պետական որոշում արի։ Հոփ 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 հոփ։ Պետի պետական որոշում չի։ Եթե պետությունը ես ու դու ենք, այդ որոշումը մեր օկտինա։ Իբր թե։ Ստոպ, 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 մեր օկտին չի։ Քիչ տոպրակառնենք, քիչ օկտոպենք։ Ինչ ուզում է ասելու, ըլնեն այստեղ խնդիրը։ Դրա համար եմ գալի։ Դեմոկրատիան ի՞նչն է, երբ որ ժողովուրդը պոլնի փոսի մեջ է մինչև ստե։ Այդ մեկ եւ երկրորդը։ Ո՞ւմ է պետք այդ որոշումը, ո՞ւմ է, ով է դրանից շահում, կոնկրետ այսօր շահում։ Ես պետքա շահեմ եկուց, ախպեր, ինձ եկուցվա շահումս, այսօր այսքան մի տվեք եկուց, ինձ տվեք այսօր այսքան։ Այսօր, ձեզի սիչաս։ Մի գուցե հերիքա, որ այս ժողովուրդը խափվի այդ տեսակետից։ Արյան, այսօր առավոտը մի հատ միտք է ծագել գլխիս մեջ, դե դու գիտես, որ միտքը ինչ-որ տենց գալիս մտնում է գլխի մեջ, էլի, բայց միտքը գիտի որ գլխի մեջ մտնի, էլի, պատահական դեր։ Չէ, գլուխն է միտքը ձգում, վեր սենց ասի։ Այն քաշում է, էլի, բայց ասենք այդ միտքը չի մտնի այնտեղ, որտեղ որ պետք չի, էլի, դա գլուխը կվառվի։ Ուրեմն դու որ ասացիք, ես հիշեցի, որ սերուցք կա վերևում, որը իր համար պայմանները ստեղծել հարստանալու եւ դա կամբողն է։ Ես համաձայն եմ, միշտ էլ այդպես ան ինչ ուզում եք դրեք, եւ հետո հիմա ասենք սերուս կա, այս սերուսքի մարդիկ նրանք են, ում բախտը բերել է ժողովրդի հաշվին հարստանալու։ Հետո իհայտ են գալի մարդիկ, որոնք անբախտ են, իրենք չեն կարողանում ժողովրդի հաշվին հարստանալ, նրանք իրենց կոչում են հեղափոխական։ Այդ ամբողջին կազմակերպում են, գնում են այս սերուսքի մարդկանց, գցում են, իրենք են գալիս տարում իշխանության մեծ խոստումներով, բայց վերջում իրենք են սկսում այդ սերուսքային օկտոբեր ժողովրդից, հետո նոր հեղափոխություններ են գալիս, նոր հեղափոխականներ, անընդհատ կռիվը միշտ գնում է, ով պիտի գա եւ հարստանա ժողովրդի հաշվին։ Եվ ես եկել եմ այն մտքին, որ նորմալ ժողովուրդ հեղափոխություն չի անի։ Համաձայն եք ինձ հետ։ Այս ամեն ինչը անոն ինչ ուզում եք դրեք, հարստանալու կռիվ է։ Եվ եթե ժողովուրդը քիչ թե շատ մտածող, ինքը ուրիշ համակարգ կմտածի, որ բանը սրան չխասնի, էլի։ Բոլորս կարողանան քիչ թե շատ տանելի ապրենք, ոչ թե ինչ-որ մարդիկ դառան արտոնյալ եւ գիտեք, այդտես են նոր հեղափոխությունները, ազնի մարդիկ եկել են, պալատ իր փիլիսոփայությունն ունի։ Այս ամեն ինչը, ինչ որ փիլիսոփայություն կա, ամենասրբերին էլ տանես, սկսվում են հարստանալ տակերի մեջ նոր ամբախտներ առաջան։ Ես այդ ասածը դարձին, արի բեր մի քիչ մի ուրիշ կողմից փորձեմ ցույց տալ։ Ասենք, ինչպիսին է կապիտալիստական համակարգի կամ ամբողջասերուցքային հասարակական համակարգի, որը գլոբալ է, հիմնական խթանիչը, հիմնական զբաղմունքի առարկան, հարստանալն է, ճիշտ է։ Փող ունեցի, փողը թող փողերի, դիակ ունենաս կերպարս։ Ինչ ուզում ես, արա հարստաց։ Հիմա խնդրի։ Ինչ ձև ուզում ես։ Ինչ, այո, ինչ ձև ուզում ես։ Կապիտալիզմի կայացման ժամանակ ասում էին, եթե դու աղքատ ես, ուրեմն դու անասուն ես։ Դե հիմա դու հարստացի ո՞նց ուզում ես, կարևոր չի։ Ու հիմա կա էլ մեր մոտ եկե, դա էլ է։ Սեկունդիչկու, ես պիշի։ Եթե դա տենց է։ Հիմա որ լսես, այսինչ երկրում պայքարում են կոռուպցիայի դեմ, պայքարում են, մի վարքյան, հլը մեր, ստոպ։
այդ կոռուպցիան ախեր բխում է նրանից, որ հարստացի ինչ ձևի ուզում ես։ Եթե դա այդպես է, կոռուպցիայի դեմ պետք է պայքարի պետական ապարատը, բայց այդ պետական ապարատի պետական պաշտոնյան ելնելով այդ դրույթից, նա պետք է իր պաշտոնը գործադրի եւ հարստանա։ Եթե չհարստանա, ուրեմն նա ամենավերջի էշնա։ Ըստ այդ փիլիսոփայության։ Հա, բայց այդ փիլիսոփայությունը գլոբալ է։ Համաձայն եմ։ Ապրես։ Գրված չի օրինակ, ուրիշ բայց կա։ Եթե նա դառնա ներծծված։ Իմի եթե ասենք ընկեր Չենայի Ալեքսանդրը չի կարող ընկերելնի, ասենք նա եւ այդ Գագոյանն ազգանունն ինչ է։ Ծառուկյան։ Հա, Ծառուկյանը։ Եթե նրանք հարստանում են ինչ եղանակով հնարավոր է։ Հազար ներողություն։ Իսկ այդ երկրի բժիշկը ինչի՞ պետք է հարստանա։ Իսկ դատավորը, իսկ դատախազը, ինչի՞ չպետք է հարստան։ Կարանք նրանց ասենք, այ այսքան խումբը դու հարստացի, դու իրավունք ունես, բժիշկ, դու անմարդկային ձևով չիդ։ Շտոզակ գա։ Բարոյան, մենք հին մարդիկ ենք, ես երեկ մի հաղորդման մեջ խորհրդային համակարգն էի ներկայացնում, պաշտոնյաները քողարկված թալանում էին, այն ներքևի մարդիկ էլ ով ինչ կարող, մեկը գործանից էր գողանում, բժիշկ ուրիշ ձևեր էր անում, բոլորը գողանում էին, հասկանում ես, մեկը շատ, մեկը քիչ։ Այդ այս ամեն ինչը փիլիսոփայությունն է, այսպես մարդկության հետ է գալիս է։ Գողանում էին Ստալինից հետո։ Հա, իրենից հետո։ Արի ճիշտ ենք։ Ես հատուկ ասեմ, Ստալինի մահից հետո կոռուպցիան սկսեց, իր ժամանակը մորթում էր մարդը։ Չէ, մորթում։ Նա ամենաանվնաս մարդն է եղել այդ երկրում։ Այն ինչ նրանման հետ կապված է, այսքան մարդ սպանեց, մորթեց, գուլագ սարքեց։ Բայց վախը կար, արի չխորացնեմ։ Չէ, ոչ կոռուպցիա չկա։ Չէ, ներողություն, ես բերեմ մի էպիզոդ ստիպված Ստալինը ինքն է գրել այն գրքերը, որ իր անունով հրատարակված կան, այդ գժվելու բանը։ Ես չգիտեմ այդպիսի պետական գործիչ ուրիշ մեկին, ով ուզում ալնի, որ երկրում ուզում ալնի։ Պետական գործիչների համար գրողը գրել է, տանունը գրել է, փողը ստացել է, ռադայել է։ Ստալին ինքն է գրել ինչ գրել է, լիք այնպես բաներ է գրել, գժվել կարելի է, մալադեց իրան։ Ծխամորճը դնում է, լուցկին վերցնում, վառում է, այո, չվառեց, թշ, չկա։ Տիշչկա։ Էն Պոստրեբիշևին արիստե։ Էս լուցկին որտեղից է։ Ասենք թե Գոմելի լուցկու ֆաբրիկայից է։ Դրա դիրեկտորը էկուց ստեղ լինի։ Իրան կասես, թող իրա Գոմելի լուցկու ֆաբրիկայից մի հատ լուցկի։ Թութունի դիրեկտորն է։ Կարող միջել թութունից լինի։ Ինչ, ասենք կարող թութուն նախոնավ։ Չէ։ Իրա լուցկին թող վերցնի, դնի իրա գրպանը ու գա։ Գալիս է։ Ես վդվարի։ Չէ։ Լուցկի բերել ես հատուր։ Վառում է։ Վառվեց։ Էլի է վառում։ Վառվեց։ Հելու վերցրու ես լուցկին։ Վառի, վառում է, չի վառվում։ Երեկվան է։ Իրա, երեկվան է։ Եթե սենց մի հատ տուփ մեկն ու մեկը բերեց ինձ, ցույց տվեց, որ չի վառվում, դու գիտես ինչա լինելու։ Դու գիտես, չէ՞ ինչա լինելու։ Դա Յոսիֆ Վիսարիոնովիչ։ Այդ ֆաբրիկան Վատորակ Լուցկի կարտադրի, քան այդ մարդն անդե դիրեկտոր։ Չի արտադրի։ Դա անհնար է։ Ուրիշ ձև գոյություն չունի կառավարման։ Ինչ կա։ Այն արատները, ասենք, կարգի բերելու համար ուժեղ ձեռը պետք, գեր ուժեղ։ Այդ ուժեղի ձեռի խնդիրը չի, այլ ճիշտ հասցեատերը ցանկացած խնդիր, ցանկացած պրոբլեմ ունի անուն, հայրանուն եւ ազգանուն։ Հա։ Թողա այդ անուն, հայրանուն, ազգանունը եւ ասի, ինչի է դա տենց։ Եթե նա ունի մարդավարի բացատրություն, որ այսինչ, այսինչ process-ների պատճառով այսինչ ասենք ճիլնում, ահա, ուրեմն այդ քո ասացի անուն, ազգանուննով խնդիրը չի կարա չլուծվի չափազանց արա։ Մտես Բարոյան ջան, մենք հիմա իսկապես մեր կյանքը որ նայենք, այդպես լիքը անազգանուններ կբերենք, ցանկացած խնդրի, բայց չկա այն մարդը կամ մարդկային խումբը, որ կանչի Ստալինի պես ասի, դե հիմա ցավ առի, եթե մի հատ էլ այդպես եղավ, չկա դա, ասում դա ինբեր ընկերն է, մեր բանը ոչինչ, տեսել ենք էլի։ Այս այ հարցը էլի, որ մենք չենք հասկանում, որ փոսը խորացնում ենք։ Ուղղակի մեծը չեն կարող դուրս գալ։ Դա ասենք հողը կլացեն վրաներս, կասեն, ուրեմն չի կարա դուրս գա այնքան ժամանակ, քանի դեռ ոստիկանությունը Հայաստանում սերտորեն համագործակցում է գողական աշխարհի հետ։ Իրեն դա են տեսե, բայց դա ինձ չի հուզում։ Եկել էս Փաշինյան Նիկոլ։
նստել ես ընդեր, այս մարդկանց բոլորի, են ոնց են ասում 70-ամյա, 100-ամյա, միլիոնամյա հույսերը օգտագործելով նստել ես ընդեր, ուրեմն ինձ հարա, որ գողական աշխարի տեղը բանտն է, նա գտնվի բանտում, արդար ազնիվ մարդու աշխատանքի տեղը իր տեղն է, գտնվի իր տեղում, ես ինչը իր տեղում, եթե դա չես անելու, ինչ ես եկել, ազնվորեն հայտարարի, որ ես հերթական թալանչին եմ, ժողովրդես չնեղվեք, չամաչեք, երբ որ կտինակ, որ ես հարուստ եմ։ Բարոյան, ես Վլադիմիր Նազարյանի մի խոսքի հիշեցի, երջանք է հիշատակ, ասում էր, եթե հիմա գողերին հանեք, տանեք, ոստիկան դարձնեք, ոստիկաներին տանեք բանդ, որպես գող, բան չի փոխվելու այս երկրում, հասկանում եք, ու ես այսպես էլ եմ ասում, դուք համակարգչով այս իշխանությունը ինչ չեք, համակարգչով պատահական ծրագիր տվեք, քանի 1000 պաշտոնյակը, ցանկ 100 անգամ ձեզ հայտա, նույն բանն եք ունենալու, հասկանում եք, ընդհանուր մտածողությունն է ժողովրդի, եթե ես ոստիկան եմ, պիտի այսպես անեմ, բժիշկ եմ այսպես, վարչապետ եմ այսպես, նախարար եմ այսպես, մարդկանց գլուխների մեջ ուրիշ ձև չկա, հասկանում եք, բայց ո՞նց կարանք սպասենք, որտեղ կա։ Հիմա ասեմ կա, ինչ կա, եթե փորձում են, ասենք, այս իրավիճակը որ կա, ես մենակ մեր մոտ չի տենց, ես շատ եմ ուզում, այնպես չլինի, որ ալամ աշխարհում չգիտեմ ինչ փայլեր են, մեր մոտ էլ սենց ցեղում են, ամեն ինչով նույն բանն է, ոնց որ ստեր։ Մի տարբերակում կա, մի քիչ կախված է ժողովրդի ինչ անցյալը ունեցել։ Ահա, այդ համաձայն եմ, բայց ասենք կոպես մարդի քանի տոկոս են կազմում։ Մեր անցյալը այնպես լավ է ջնջված, ես մոռացա ասեմ երկրորդ գիրքը, որ ուզում եմ գրեմ, հայոց պատմություն ըստ Ռաֆիկ Բարոյանի, տես ինչ եմ ասում, թող վրես խնդան, որտեվ ընդեղ ինչը որ գրվեց, այս կարգի են քո ասած մտածում, բայց դա է այն փրթիկները, որ կարան փրթիկ դուս անեմ ստեղից ընդեղից, ուրիշ ելք չունեմ, ամեն բան արմատապես է ջնջված, բայց ես իմ ժողովրդի պատմությունը ինչ որ Սարգոնի գրած արցանագրությունից հանեմ մեդան, նա իմ մասին ի՞նչ է գրել, նա պետք է գրի, որ ես այլանդա գվայր են իստոր, չգիտեմ ով է գրել, ապրես իր թշնամի Տիգրանի մասին, ապրես եկելա նվաճել, что за гадости, բայց это ոչինչ, ես գլխի ընկնում եմ ինչն ինչոցա, որը տենց հալն է, բայց դե այդ մասին ասեմ մի 2-3 տարի առաջ վիճակն ունենց էր, որ պետք է մեռնեի, ճար չկար, պրինցիպի չեմ մեռել, զլրջորեն, ուզում եք վրես խնդացեք, ո՞մ ինա դու, ես չեմ կարա ասեմ որևէ մեկի ինա դու, ես ինա դու երբեք ոչ մի բան չեմ անում, ես անում եմ այն ինչը, որ կարծում եմ, որ անհրաժեշտ է այդ պահին անել, ու ինձ ոչ ոք չի պարտադրում, եթե չանեմ էլ, բայց ես ինքս իմ աչքից կընկնեմ, եթե այդ չանեմ, այդ ու մեկ էլ նա, ուրիշ բանից էի ուզում խոսամ, տարար այդ գրքերի վրա հասցրիր, բայց ինչ էի ուզում ասեմ, անհրաժեշտ է ինչ որ նստած տեղից վեր կենալ քայլել, այս ժողովուրդը լոդր չի, ծույլ չի, պետք չի, ով ասեց քայլեք, հա իհարկե, ես լավ հասկանում եմ ինչի ասես, բայց չեն քայլում, հա ասել եք քիչ հասկանում եք, դե գիտես ինչ, ես ժամանակին քայլացնեվի, այդ ամեսա շատ ծանր ու բարդ գործ է էլի, 1000 տարի չի քայլել այս ժողովուրդը, այսպես շատ տխուր բանը չասեմ, ես վերջի 1000 տարվանցելից դանդաղ ես գուցե գուցե վերջի 14.5000 տարվանից խոսենք, եթե արդեն հայոց պատմությունից ենք ուզում խոսել, եւ մի օր գալու են դրան, եթե մենք ուզում ենք ապակինենք, ես այդ համակարգը ասում եմ, թե առողջ գտնես, իսկ երբևից է այս առողջություն առողջ եղել, թե չէ, ու երբ է եղել, ինչ առաջ ինստիտուտներ ա ունեցել, այս ուները դու ինձ այս լավ կմաս մարդու հոգու խորքում դրած են, ամենավերջի հանցագործի մեջ էլ կա, բայց այսպես շատ ժանգի շերտի տակ։ Լիկարսուն ջան, վերհլը այդ բերը այս ժողովրդը մեղքա էլի չի տանի, տոյս գիտակցության առումով չի տանի, մի փառք Աստծո, հայության նենց են դեբիլացնում դպրոցական կրթական համակարգերով, որ սկսեց Բլեյանը իր մինիստր դառնալով, շարունակեցին իրանից հետո եկած բոլորը, որտեղ Միացյալ Նահանգները դրա համար հատուկ վճարում են, որպեսզի մենք դեբիլանանք, բայց չեն ֆայմում, որ դա չի ստացվելու, հասկանում եք, չի ստացվելու, ինձ կներես, բայց օրինակ նին վրա բերեմ, որ չնեղվեն, եթե ես եմ, ուրեմն Բարոյան Ռաֆիկն եմ, Բարոյան Ռաֆիկ միշտ ծնվելույա, այս ժողովուրդը միշտ էլ էտի արելա, հիմա անումա, հետո էլ անելույա, անկախ նրանից ով կգա, ինչ կգա, ինչ կանի, ինչ չի անի, բայց իրենք այնպես են անում, որ Բարոյան Ռաֆիկները քիչ ծնվեն, այսա կարողանում երեխա ժամանակից այնպես անեն, որ վերջում Բարոյան Ռաֆիկ չդառնա, դու լավ գիտես, սա կարողանում են ու հաջողում են, էլ ես զարմանում եմ, որ ասենք մեր ազգը, ասենք կարողանում է տալ լուսավոր մարդիկ իսկանից հետո, էլի մտածում ես ինչ հզոր է եղել ժամանակին, որ իսկանից հետո դեռ այդ լույս տվող մարդիկ կա, ընդամենը մի քանի տոկոս են, բայց կա, ոչ թե հզոր, ասենք ընդամենը եղել է արդար,
մենք չենք ունեցել պետություն, մեզ պետք չի եղել պետություն։ Մենք չենք ունեցել կառավարություն, ոստիկան, արքահանջիրը չի եղել։ Դա գادسի, ում են դրանք պետք, հա դրանք ոչ մեկին պետք չեն։ Դրա համար այդ ծառայությունները հասարակական։ Ամեն բան անում են, որ իրանց արժեքը անընդհատ մեր աչքին բարձրանա, որ չմտածենք, որ ախպեր, գիտես ինչ, գնա ճուտը վեկալ, այ այնքան հողը տալիս եմ, գնա վարի ցանի։ Եթե կհնձես, կուտես, չես հնձի, կուտես, բա չէ։ Հիմա մեր ժողովուրդը մի քիչ լավ չի պատկերացնի, որ ինքը ամենաբարձր աստիճանին եղել է, երբ որ իշխանություն չի ունեցել, կասեմ ինչպես։ Վարչապետ չլինի նախարար։ Ես մի վարի բերել եմ։ Մի օգնի բացենք, էլի։ Իշխանության հարցը մի քիչ արի բերել է այսօր ձեր չտանք։ Արի ձեր տանք մի ուրիշ բանի։ Քաղաք եւ գյուղ։ Քաղաքը միշտ կործանում է բարոյականությունը եւ էթիկան։ Համաձայն։ Գյուղը պահպանում է բարոյականությունը եւ էթիկան։ Գյուղը եթե չպահպանի բարոյականությունը եւ էթիկան, գյուղատնտեսությամբ զբաղվել չի կարող, նա ոչ մի արդյունք չի ունենա։ Այսինքն նրա կյանքն այնպեսին է, որ նա ուզի չուզի դա պետք անի, սրա կյանքն էլ այնպեսին է, որ ուզի չուզի դա պետք անի։ Որտեւ եթե չլինի քաղաք, դու պատկերացրու, գյուղացի ինչ որ կին գնացել է իր գյուղի գործարանային բանը, ստեղից այդ յուբկայը հակել ու քայլել, քայլի ինչքան ուզում ես։ Ուզում ես բավջե թե քնի վերկած։ Իսկ քաղաքում դրա համար տես գյուղ երկու բառ հայոց լեզվից երկու բառ Այդ չի ուզում ասեմ, բայց դե ախր ձերից սուրիշ բռնած տահակը տանես ստենդե։ Էս առաջի հանդիպումը։ Քաղաք։ Վերջինը չի անում ստերի։ Աղ բարարմատը քաղաքից հանում ենք դուրս։ Աղ բարարմատը հայոց լեզվում ունի 4 հոմանիշ. անուշություն, քաղցրություն, գեղեցկություն, ներդաշնակություն։ Ուրեմն այս բանը գիտեր Շեքսպիրը, որ արքալիրում այն աղջիկը հորը ասում է՝ «Պապ ջան, ես քեզ աղի չափ եմ սիրում»։ Գինը գիտենք նո ինչքան էր փողեր գինը չէ գնի մասին անուշություն քաղցրություն գեղեցկություն ներդաշնակություն առանց իրեն կյանքը ավելի է բա դու սրան հետ ուզում ես փող չէ ո՞նց չտաս հələ դու տես 4 արմատական բնութագիր ցանկացած մարդուն բարոյականություն էթիկան ցույց տվող բա ուզում էիր ինչ լներ հիմա խնդիրը քաղաք բառը ստեղծել ենք մենք Շումերները երբ որ գյուղական բնակավայրերի փոխարեն ստեղծեցին մեկը մեկի վրա լցված կույտով բնակավայրեր, անուն էլ չունեին, մենք ենք դրել քաղաք բառը, աղ բարարմատը մեջը դնելով, որպեսի համակարգը փրկենք հորացումից, ոչինչ չօգնեց։ Հիմա աղ բարարմատը քաղաք բառից հանի դուրս եւ դες տակը ինչա մնում։ Մնաց։ Ապրես։ Դա ճիշտ է թե սխալը։ Ճիշտ է, ինչի՞ է ճիշտ։ Ցանկացած Երևան քաղաքը չէ, լյուբոյ ուրիշ քաղաքի մեծ Բողոտա փողոցների տակով գնում է 4 մետր տրամագծով դրուբա, որտեղով գնում է դրանց բոլորի կեղտը, ճիշտ է։ Ցանկացած նյութ ունի իր վիբրացիան։ Ունի այդ կեղտը ունի իր վիբրացիան։ Այդ կեղտի վրա քայլող մարդը ինչ պետքա դառնա։ Պետքա դառնա այն ինչը որ կա, այսինքն պետք է դառնա քաղաք։ Ուզում ասեն, ուզում թող փողոց դուրս չգան, փող չեն քաղաքից։ Դե մի թող փախ չեն։ Թող փախ չեն։ Ամբողջ Հայաստանը դարձրել են Երևան քաղաք, ամոթելը։ Հիմա գյուղը։ Էս ինչ անունը, որդից է գալի։ Գն դրեցինք մի կողմ, տակը մնում է յուղը, ճիշտ է։ Յուղը արդա դրողներ, հա։ Բայց յուղը, ի՞նչ է յուղը։ Ո՞նց է ստացվում յուղը։ Կաթը կթել ես։ Դրել ես խնոցու մեջ, ինչ ես անում։ Այնքան տանում բերում ես, մինչև առաջան կոչվող նյութը դառնա յուղ, արթար յուղ։ Մեր գեղում դրան ասում էին արթար յուղ։ Ստացվեց, որ յուղը կաթի հոգինը։ Ա ջուրը հանեցիր, մնաց բան։ Կա մնաց հոգին։ Գ յուղ։ Էնի հոգինը։ Իսկ էսի էնա։ Մի անգամ անուն տվել եմ, թող բավարարվեն մի անգամով։ Կամ էլ իրանք թող տան ինչքան ուզում են։ Հիմա տարբերությունը, քաղաքում ապրենք թե գյուղում։ Ինչը հզորացնենք, գյուղը թե քաղաքը։ Ես գտնում եմ, որ եթե քաղաքին գյուղային ուշադրություն չդարձնենք, այլասերումը ահգնանալու է ու մեզ, մենք ոչնչացած ենք կարելի։ Մենք ոչնչացած ենք, որտեղ քաղաքը ազգ, ժողովուրդ, չգիտեմ ինչ, էլիտան, ազգ, ժողովուրդ, այդ բոլորը բստրոց է իրանք համար։ Ինչի՞։ Ես որևէ այլ ժողովրդի ինձ նման աշխատավորի ինչին պետքա թշնամի լինեմ։ Ինչ պատճառով պետքա լինեմ, չէ՞ որ դա անհնար է։
բայց իմ երկրի էլիտան, որ ինչ որտեղ գործարան պետք է կառուցի, բայց իրան ասել են առ քեզ, այն երկրի էլիտայի հետ իհարկե պետք է թշնամանա հանուն փողի։ Մի որ թշնամանա, ինչ անա թվանք առնելու է գնա կռվի այդ էլիտը։ Ոչ, մեր հայրենիքը վտանգի մեջ է, հավաքվեք այդ ո՞մ հայրենիքը։ Իմ հայրենիքը վտանգի մեջ չի, վտանգի մեջ դու ես, աննասուն։ Գնա քո վտանգը ինքդ քո ձեռով հանի, ինչպես կարաս։ Իսկ եթե չէ, ինչ ես ստեղծում վտանգը, որ ստեղծում էիր, ինձ հարցրել ես։ Հին հռոմում գիտես նման դեպքում ինչ էին անում, այդ հարուստներին, որ ասում էր հայրենիքը վտանգի մեջ, ասում էր ձեր պապերի նկարները վեկալեք, տարեք թշնամիներին ցույց տվեք, կվախենան կգնան։ Պայքարի ձևեք։ Դրա համար ինչ եմ ես առաջարկում, 4 րոպե ունենք, հիմա դու ամփոփում ես մեր առաջի հանդիպումը։ Գյուղերում հարկավոր է անենց անել, որպեսզի դպրոցներն աշխատեն անպայման։ Մարալիկի բանը փակում են հիվանդանոցը։ Դե իհարկե պետք է փակեն, դա էլ փակած։ Իսկ ինչի են փակում, ինչի՞։ Ոնց որ սովետական վախտով էր, միչ ասեմ, թե լավ էր, լավ չէր, ինչ որ որա էր, բայց այդ հասարակական կարգը ուղղված էր դեպի մարդը, ընդամենը, դեպի մարդը։ Սոցիալական է։ Դրանից ոչ մի տեղ չես փախչի, մի լավ էր, վատ էր, էդ էր։ Հա բավական է գրել աշխատանք չունեմ, անմիջապես պետությունը խառնվում է։ Ո՞ս թե աշխատանք չունեմ։ Ինչքան մարդ է բժշկական ինստիտուտն ավարտելու։ Ինչի՞ Մարալիկի հիվանդանոց ինչ որ մեկը չպետքա գնա 5 տարի այնտեղ աշխատի մինչև դիպլոմ ստանալը։ Էս իմ երկիրն է, իմ պետությունն է։ Ծառայությամբ է։ Վճիռը ընդունել եմ, ախպեր, գնա։ Չէ ուրեմն իմ ինստիտուտում մի սովորի։ Ոչ, կգա այդտեղ կսովորի։ Շատերը, եթե պապոչկան ինչ էր այդ ծառուկյանն է, չգիտեմ, էս նա այննա։ Իհարկե անվճար կսովորի, որտեվ դեռ նա հերը որդից վճարի այդ կարգիմաները, եթե ստեղա։ Դու պրոբլեմներ ես ասում, այդ քո ասած այդ թեզին միշտ կարող են դեմը գրել կանոն ազգանունը։ Մա այդ անազգանունները, որ գրում ենք, այդ չէ, ինչպես անենք, որ լինի այդ անհատը կամ անհատերի խումբը, որ կանչի եւ ասի, լուսկին մի հատ էլ որ տեսել եմ, լավ չի լինի քեզ, այսա չկարողանում անել ասում։ Ուրեմն դրա դեմ այնպես չէ, որ այնքան անխելք են, որ չենք հասկանում այն խնդրեմ, այդ լուծում չեն կարող գտնենք, սա է վատ։ Բայց դա շատ հեշտ է դրա լուծումը։ Դե բնչի չեն կարողանում 30 տարի փոխեցին։ Հա չէ, վերաբերներ կտանք։ Չէ, չէ, այդպես պետք չի։ Ուղղակի գտնում ես հանցագործների խումբ, ձերքը տալիս ես հրացան, տալիս ես փողը, գնա սպանի ես ինչ մարդին։ Էդ ով պիտի անի։ Բարոյան Ռաֆիկը, եթե փողը տակ։ Դե ուրեմն փողը ես կփորձեմ չարել։ Չէ, լուրջ, բայց լիքը խնդիրներ կա։ Հազար ներողություն։ Եթե ես ու դու հիմա ինչ որ բաներում դուրս եկանք, այ դրանց դեմ քո կարծիքով մենք կենթանի ենք մնալու։ Դե մենք երկար հիմար չենք։ Չէ, մի րոպե դուրս ենք եկել։ Մենք խելացի ենք, մենք կենթանի ենք մնալու։ Այդ ինչի նրանց կարելի է ցանկացած եղանակով ու միջոցով ու ձևով վերացնել են ինչը իրանք իրանք համար արգելք են համարում։ Իսկ մենք որ մեր ժողովրդի համար ենք արգելք համարում, մենք չէ, ամոթա, չի կարելի։ Աբստամբության կոչ է կանոնը։ Ես աբստամբության կոչ չեմ, մարդասպանությունն աբստամբություն չի։ Ահաբեկչական նոտարի չավարտենք։ Հազար ներողություն, ահաբեկչական։ Հիմա ի՞նչ ես կարծում, այդ ինչա ամերիկացի կսպանեցին այնի շուն խոսացած գործ։ Մեզ մի ասեք, այդ ընդմարդի լեգենդներ։ Գիտես ինչ, այդ լեգենդը եթե չի մտածում, որ իրա գլխին կարան այդ կարգի բան անեն, նրանից ի՞նչ լեգենդ։ Հա ուրիշ, բայց այդ բառը մի ասեք էլի։ Դե լավ, հետ եմ վերկալնում։ Ես եմ այն, որ ասեցի, ասենք ինքը չի, թող ինքը չլինի, բայց հասկանում ես, մի խոսքով չեմ ուզում շարունակեմ։ Եվ հիմա Իրանն էլ ուրեմն երկու ռակետա խփել։ Սամբարկյան ունենք, ուրեմն ես էլ ձեզ չեմ ընդդատի։ Մարդկանցից լսում ենք, վայ հանկարծ ատոմային պատերազմ չսկսվի, միայն խելագարը կմտածի, տենց ինչի։ Ամերիկյան էլիտան թույլ կտա ատոմային պատերազմը սկսվի, որտեվ այդ բոմբը որ գցեցին ընդ Այդ էլիտան էլա ոչնչանալու, եթե մենակ ժողովուրդը ոչնչանա, ջանդամը, իրանք թքած ունեն ամբողջ ամերիկյան ժողովրդի վրա իմինն էլ հետը։ Մենակ այդ պատճառով իրանք այդ ատոմային բոմբ ստեղծողը հանճար արել է։ Լրի վերացրեց մարդավարի պատերազմները։ Իհարկե, որ մի խելագարը այդ բոմբը կգցին դե։ Այնտեղ ստեղծեցին սրանց էլիտան, պիտի ոչնչանա հետներս, սրանք ընդեկցեցին, չի լինի պատերազմ, արխային ծնվեք, հարսանիք եղեք, պսակվեք, թաղվեք, ինչ է կլնում, լեք։ Փսյո։ Որտեւ իրանք արդեն այնքան են վախենում դրանից։ Իսկ մենք ինչ ունենք վախենալու։ Այն վախտել ոչինչ չունի։ Հասկանում ես, աշխարհ փոխվեց, չէ՞, հազար ներողություն։ Երկիր փոխվեց, չէ՞։ Ես այն վախտել մի բան չունեի, հիմա էլ մի բան չունեմ։
Այդ ի՞նչ հեղափոխություն է եղել։ Հասարակական կարգը փոխվի, այս աղին ի՞նչն է փոխվի։ Ինձ համար ոչինչ չի փոխվել։ 2 տարին բավական չէ 20 տարվա վերածը վերականգնելու համար։ Տխուրը այս հիմա խոսակցությունը դեռ գնում է։ Այո, դեռ եթերի մեջ ենք հիմա կոնֆերանս։ Դեռ եթերի մեջ ենք, թող պահեն մի վարքյան էլ ի՞նչ կլինի։ Մենակ այն պատճառով, որ եղավ հեղափոխություն, մենք ունեցանք գիտությունների ակադեմիա, Պոլնի դեբիլների հավաքածու, որը ոչնչացրեց հայագիտություն, հայոց պատմություն, ամեն ինչ։ Հիմա նույն բանն է տեղի ունենում։ 30 տարվա մեջ մենք կունենանք էլի դեբիլների գիտությունների ակադեմիա, որը կոչնչացնի ամեն բան, որպեսզի իր եսը կարենա հաստատի։ Ամենատխուրը դա է։ Մնացածը այդքան էլ տխուր չի։ Էսա հարցը։ Լավ, այդ նոտայով ավարտենք, եթե դուք ուզում եք, մեր եթե։ Ես ուզում եմ ուրիշ նոտայով, ասեք։ Հայ ժողովուրդը անմահ եղել է, կա եւ կլինի։ Մենք եղել ենք երեք, կանք այսօր լինելու ենք եկուց։ Ով ինչ ուզում է ասելու ու անելու լինի։ Որովհետև մենք մեզ համար չենք ապրում։ Մենք ապրում ենք նրա համար, ով որ մնացած մարդկությունն ասում է արարիչ։ Մենք ենք այս երկրի վրա այն արարիչի կամքի կատարողը, ամբողջ յանքում 14.5000 տարի։ Մենակ այդ պատճառով կանք, դեռևս կարում ենք կատարենք։ Հաջորդ անգամ հենց այդտեղից է կսկսենք։ Սա մեր սրճարանային զրույցն է, ավարտվեց։ Ես հյուրընկալեցի սրբազնագետ Ռաֆայել Բարյանին, ինչ նոր հանդիպում։ Thank you.